Բարև ձեզ։ Ոնց եք։ Լրագրող Նարինե Կիրակոսյան եմ, ուղղակի վլոգային տեսանյութ եմ անում։ Իրականում, գիտեք, ես խաչքարագործության մասին շատ եմ գրել նաև ռուսական մամուլում։ Արվեստանոցի պատմությունը սկսվել է 90-ական թվականների սկզբից, 90 թվականից, երբ որ Արցախում պատերազմ սկսեց։ Ու այդ ժամանակ, երբ որ բոլորը ինչ որ բանով փորձում էին զբաղվեին, որ իրենց ընտանիքները պահեին, հայրս էլ լինելով հագուստի մոդելյոր, դիզայներ, նկարիչ, անունազգանունը կհնչեցնեք, միանգամից իմ ազգանունը իմացեք, Համբիկ Համբարձումյան, շատ հնչեղա, ուղղակի Համբիկ, ես իմ ազգանունը շատ եմ սիրում, բայց եթե Համբարձումյան, ուրեմն Համբարձումյան։ Իսկ զգեստ էր իր մասնագիտությունը ձևավորելը, հետո ոնց անցավ, որ խաչքարագործությունը, ի վերջո… Երբ որ այդ պատերազմից տարիների, երբ որ մոտիցող տարիներն էր բոլորը ինչ-որ բան էինք ընտրում, հայրս էլ մեր այս բակի կողքն է, այստեղ աղբանոց էր, որոշեց մաքրի տեսնի ինչ կարող է անել, այս տարածքում ուղղակի ինչով զբաղվի, ու գտավ այս խաչքարը։ Օ՜օ։ Այս խաչքարից հետո… Այսինքն հին խաչքարը։ Հա, շատ հին։ Այդ խաչքարից հետո… Միգուցե ոգեշնչվեց դրանով կամ… Ոնց որ ինչ-որ մի բան իրեն հուշեց երևի։ Իրեն հուշեց ու սկսեց արդեն դիզայն տալ ոչ թե հագուստի կտորին, այլ քարի։ Դարձավ արդեն խաչքարագործ։ Դարձավ խաչքարագործ։ Ու քանի որ ինքը դիզայներ է, սկսեց նոր ոճ փոխանցել խաչքարերին, քարերին, ու ունեցավ իր հետաքրքիր դպրոցը։ Իսկ դպրոցը ինքն է արդեն ուսում տալիս ուրիշներին, իսկ ինքը ումից սովոր է, ինքնուրույն ամբողջապես, որտեվ քարը, այն էլ տուֆը, ինքը մի քիչ… Սա մեր լոգոն է, Վարազդատ Համբարձումյան։ Իսկ հետևում ուղղակի մակագրում եմ, եթե… Սա էլ սև տուֆա։ Հա, սա էլ սև տուֆա։ Հետևում, եթե արկասով մանարդում քարը, ամբ լեզը մակագրում եմ բայ Համբարձումյան։ Այս իմ մոնցորը, իմ ստեղ։ Ձեր ավտոգրաֆն է, ստորագրությունը։ Իսկ ասում են, որ խաչքարերը ոչ մի անգամ չեն կրկնվում։ Ճիշտ են ասում։ Հոգնում եք, եկեք այս կողմ, լուսանջատեցի ավելի վատ եղավ։ Հա։ Հետո կբողոք են դիտողները, ասեն լավ, այ հիմա շատ լավ է։ Դիտողները թողան ու ռեալ տեսնի։ Այո։ Շփվեն քարի հետ։ Անցկացնում ենք նաև մաստեր կլասներ։ Հա, ժամ պատարակ ունի մաստեր կլասին, թե պայմանավորվելով, այսինքն կհնչեցնեք համարը, ոնց զանգեն ձեզ կամ ոնց գտնեն։ Երբ որ ուրեմն ինչ որ տվեցի ձեզ, այնպես կարող են հիմա, եթե կարելի է։ Հա։ Հիմա էսի մեր ֆլայերն է, որտեղ բոլոր Instagram-ը եւ Facebook-ն էլ նույնը։ Facebook, Instagram-ով, WhatsApp-ով, Viber-ով, mail-ով, հեռախոսով ամենք երբ կարող են պայմանավորվեն եւ գան, խնդրում եմ իմ տարբերակը չկորցնենք։ Հա, չէ։ Որ կորցնեք, միևնույն է։ Ինչքան է տևում master class-ը, 1 2 ժամ է տևում։ Առաջի ժամը ես սովորեցնում եմ, թե ինչպես անեն օրնամենտները, այսպես պահեք, որ ձեր աչքերին։ Թե չէ, ես անդադար հայացքս կփակցնեմ։ Ինչ խստապահանջ եք։ Չէ, ամենևին։ Գիտեք, լրագրությունը շատ դժվար է այն առումով, եթե մենք բլոգերություն ենք անցնում, չենք կարողանում այդ անկաշկանդ լինենք էլ այն բլոգերների նման, հետո էլ մտածում ենք ոնց լավ բռնենք կամերան, կամ MPC-ն դարձել ենք Սամսի բերեժիսոր, բայց թիմ է աշխատել, միշտ լրագրության մեջ թիմ է աշխատում։ Մեծ աշխատանք է, բավականին խմբային մեծ ծանր աշխատանք է, ժամանակներն են փոխվել։ Դե դուք արդեն պետք է ժամանակին համահում չգայել։ Լավ։ Ուրեմն ես մի անգամ տեսա, որ առաջին ժամը master class-ից ասեմ, ինչպես անում, որտեղ հարցը կիսատ մնաց։ Առաջին ժամում ես ցույց եմ տալիս, թե ինչպես են
պատրաստում երկու էլեմենտներ։ Երկրորդ ժամը արդեն դուք եք փորձում ինքներդ քարի վրա։ Նույն բանը կատարել, նույն հանձնարարությունը կատարել։ Օ, դուք թույլ եք տալի ձեր գործիքներին հպվել։ Ես տեսա, որ երեխաներ են գալիս։ Երեխաներն են։ Դպրոցականներ են։ Իրենց ծնողների հետ գալիս են ու էլի մասնակցում են master class-ներ։ Իրանք ամենաշատը իրենք են ուրախան master class-ներից։ Իսկ որտեղ են գնում ձեր։ Այ, այդ փոքրն է, հա, երևի փոքր հատվածն է։ Փոքր է, չէ, այն ինչ որ իրանք են արել։ Իսկ փոքրները կավե խաչքարիկներ են, որոնք տուրիստների համար կամ գնացողների համար վաճառում են։ Շատ թեթև ու չի կոտրվի։ Մաչելի, այո, սրանով կախիչներ ունեն, պատից են կախում, հա։ Անցկեր կա։ Իսկ Ո՞նց է դա քրքիրա։ Որպեսի տուֆ չլինի, որպեսի քար չլինի, ծանր չլինի։ Սա լավագույն տարբերակն է ու արդեն պահանջված շատ։ Իսկ ի՞նչ հակնված խիճս, իջս, այն մյուս տեսնում եք այնտեղ։ Դա ջուղայի խաչքարերից մեկի կրկնօրինակն է, սա։ Պատրաստել ենք առաջին աղջիկ խաչքարագործի Նարինե Պոլադյանի հետ միասին։ Օ, իմանում ունի։ Հա։ Եվ կրկնել ենք այն, ինչ որ կա։ Որպեսզի պատկերացնեք, թե որն է ջուղայի խաչքարը, այստեղ կա նկարը եւ այն ինչ որ կա։ Այս խաչքարը կա։ Այս խաչքարը ոչնչացվել է ադրբեջանցիների կողմից։ Այս խաչքարը, ահա, էլի ջուղայի կրկնօրինակ է, փոքր ինչ ավելի մեծ չափերի։ Համբիկ, ես տեսնում եմ նաև դուք նուր խաչքար եք անում, գիրք խաչքար եք անում, այսինքն սրանք խաչքարը չէ, սրանք ուղղակի փորագրում, հա, կարելի ասել։ Խաչքարը ոնց որ արդեն բրենդային ինչ որ անվանում դարձած լինի։ Բարև ձեզ։ Սխալ եմ ես։ Միգուցե բար պետք է հորինվի, չենք հորինում ուղղակի, բոլորը խաչքար են։ Հա, դե քարտաշություն է, դա արդեն չի խոսում մի քիչ քարտաշության եւ ճարտարապետության էլ ու ինչ մասնիկ։ Լավ, ինչևից է, շնորհակալ եմ ձեզ։ Մնացած խաչքարից էլ ցույց տանք, որ լեռան է։ Հա։ Ինչը չտեսան։ Սա էս խաչը արդեն հենց Պորոս Վարազդատ Համբարձումյանի ոչնա, որ սովորեցրել է ինձ ու արդեն իմ հեղինակային աշխատանքն է, որը որ ուղարկելու ենք Ղրղստան Կիրգիզ հայերին իհարկե։ Հա, հայկական եկեղեցու Բաքու մադրվելու որ քաղաքի, ճիշտ ասած քաղաքը ես չեմ էլ ճշտել, չեմ հարցրել ուղղակի, ինքը շատ սիրուն է, էլի դուքը բարա 2 մետր եւ 56 սանտիմետր։ Հա։ Իսկ ո՞նց է կողարկում, որ չվնասվի։ Սևն է Ուկրաինակի եւ փաթեթավորվում է արկղի մեջ այդ պենոպլաստները, չգիտեմ հայերեն ինչ են ասում, պենոպլաստ, պենոպլաստներով, փայտետուպով շատ զգուշությամբ տեղափոխվում է, ինչով ինքնաթիռ այդպես այնտեղ արդեն ամեն ինչ։ Այո, ինքնաթիռով է գնում։ Բավականին երևի թանկ հաճույք է ուղարկելը։ Պատկերացրեք, որ ուղարկելը գրեթե տեղափոխելը։ Տեղափոխելը ամբողջ ծածկերը։ Դա հաստատ խտերի պատրաստում, արգավորում եւ քաշով ինքնաթիռը երբ որ գումարվում է իրար, դառնում է մեկ խաչքարի գիրք։ Օլալա։ Ես գինը չեմ հարցնում, որովհետեւ երևի սիրուն չի լինի կոմերցիոն տեսակետից։ Շնորհակալ եմ, որ պատրաստական եղանք, չբշտեցիք, չնայած ուղղակի մի քիչ ուղեց։ Չնայած լույսը, այո, եկավ։ Ձեզ տեսցուն ձեզ։ Տեսիմ ես ձեզ, շնորհակալ։ Համբիկին անպայման բութիկները վեր եւ ինձ թվում է պետք է գա, այո, լայք դնեք եւ պետք է գա նաեւ այն տեղեկությունը, որ Instagram-ում եւ Facebook-ում
կգտնեք, կգաք։ Եթե հաջորդ անգամ գաք, աշխարհերի մասին կպատմեմ, թե ինչ նշանակությամբ են դրվել։ Դե ինձ թվում է մենք արդեն կընկերանանք նաև համացանցում։ Շնորհակալ եմ։ Մեր մյուս հանդիպմանը կպատմեմ աշխարհերի նշանակության ու աշխարհերի օգտագործման։ Ընտիրա, եւ ցերեկային ժամի։ Ցերեկային եւ աշխատանքային ժամ։ Չնայած մեր համար չկա աշխատանքային ժամ, բայց ամեն դեպքում ձեր աշխատանքային ժամ։ Լավ, շնորհակալ եմ։ Մենք էլ չունենք աշխատանքային ժամ առայժմ։